Բարև ձեզ, հիմա կմիանանք։ Ահլան ու սահլան, մերսի որ դիտում եք, մերսի որ գտիդեք։ Բարի երեկո ձեզ, բոլորիդ, հիմա ռմբակոծության տակը գտնվում Ստեփանակերտը, շատ ինտենսիվ, և Ղափանից է Արմինեն գրում, որ այնտեղ ևս օդային տագնապ է, ողջունում եմ ձեզ, անպայման անդրադառնալու եմ, ձեզ մերսի, անպայման անդրադառնալու եմ գեոքաղաքական որոշ շարժերի, որովհետև ես տեսա շատ բնականաբար ապատեղեկացվածություն, ես շատ այսպես ցավում եմ, ես իր ճառին չեմ անդրադառնալու, ես գտնում եմ, որ թավշյա իդիոտիզմը, թավշյա պոպուլիզմը, թավշյա գունավոր հեղաշրջումը, որը սահմանադրական կարգի իրավախախտմամբ հեղաշրջում է, մեզ բերել է այս վիճակին, եւ այն ամենը, ինչ որ հիմա կատարվում է թավշյա իշխանության կողմից, հատկապես պարակտվածության, ներքին լարվածության, դեպի ներսլակներ ուղղելու, հակառակորդներ ընդդիմախոսների դեմ խոսելու, որոնք այս պահին գտնվում են ճակատում, դա բոլորը ուղղված է մեր պետականության դեմ եւ ես շարունակելու եմ այս լուսաբանումները իրականացնելը եւ գտնում եմ, որ մենք որևէ վարքյան, առավել եւս հիմա, որևէ կերպ չպետք է զգոնություն կորցնենք, այդ իսկ պատճառով ես այդ աշխարհաքաղաքական անկյունից որի տեսլականով եւ միշտ վերաբերել եմ այս ամբողջ իրադարձային շղթային, նույն ձևով ես շարունակելու եմ, սա իմ կարծիքն է, իմ մոտեցումն է, ես հավատում եմ իմ մեր ազգի ողջախոհությանը, ես որևէ վարքյան կասկած վարանում չեմ ունեցել մեր հզոր բանակի հնարավորությունների, ուժի, հմտությունների վրա, ի տարբերություն թավշի, ես 2 տարի անընդմեջ միշտ ներկայացրել եմ ինչպես է մեր բանակը աննկուն եւ ինչու չի կարելի այնտեղ թավշյա կլուբնիկներ մայկատրուսիկների ռեկլամով զբաղվող բփրեջներ հանուն խաղաղության թույլ տալ ներս մտնել եւ ես խոնարհվում եմ այդ բանակի ղեկավարության առջեւ որ 2 տարի բոլոր սադրանքներին ենթարկվելով խուճուճյան դեղնամամուլ էշությունների կողմից այնուամենայնիվ թույլ չտվեց թավշի մուտքը մեր բանակ, որը որոշ եղջերավորներ պետք է ֆիքսեն իրանց համար միակ հիմնավորումն է, որի հետևանքով մենք ունենք 20 օր ձեր կողմից գաղտնի ուղակի բանակցությունների կողմ դարձած Ադրբեջանի Թուրքիայի մաման լացացնող բանակ, որտեղ ձեր թավշյա հետույքները որևէ կրեդիտ չունեն իրանց վրա վերցնելու ու դա ֆիքսված է տարածաշրջանի բոլոր ղեկավարների կողմից, թշնամի թե գործընկեր, եւ դուք պրծում չեք ունենալու, ուզում եք Ֆրանսիայի գեղեր փորձեք մանեկեք, ուզում եք Ամերիկա թռեք յուտա ապրելու, ուզում եք Ռուսաստանի ոտի տակի կոշիկի կեղտը այսենց պաչեք, ճշմարտությունը չի ջնջվում բանսարկու, դեղնամամուլյան, բփրեջային, ասուլիսային անասունություններով Okay? Ձեր փոքրիկ տրամաչափի, ինչ որ Երևանյան կաֆե փաբային, ինչ որ տենց ձեր ուղեղալ լվացքով, իմ կարծիքով մեր պետության դեմ աշխարհուց դեմ կարծիքով, այդպես էլ կա, ամերիկյան սորոսական հիմնարկներից ֆինանսավորվող ազատություն ֆակտորների եզությունները աշխարհի հետ աղերս չունեն, աշխարհը շատ լավ է գիտակցում, թե ինչ է կատարվում ողջ մեծ մերձավոր արևելքում եւ ինչպիսի գեոքաղաքական խնդիրների համար են մղվում այս բոլոր բացարձակ անարդար պատերազմները, որոնք 15 տարուց ավել է անմեղ քաղաքացիների կյանքեր են խլել հանուն բրիտանական գահի նավթագազային շահարկումների։ Եվ ես ֆիքսեմ բոլորիդ համար, որ չնայած որ թավշյա ապուշները իմ խորհուրդներին հետևելով իրականացրել են որոշակի այսպես փողոց փակոցիներ, հա, ինչը սխալ է, որովհետև դու պետքա ճիշտ օրակարգ ունենաս ճիշտ ձևով, որովհետև 2 տարի ոչ մի բան չեն արել, հետաքրքիր է որ դուք կարողանում եք այսպես ասած ուրեմն
ցույց է կանում ՄԱԿ-ի առջև, ինչ որ կանայք ցույց են արել Ռուսաստանի դեսպանատան առջև, ես քանի դեռ չեմ տեսնում ցույց ԱՄՆ դեսպանատան եւ Մեծ Բրիտանիայի դեսպանատան առջև, մենք գտնվում ենք իրանց դիզայն արած, իրանց կողմից ուղղորդվող, ղեկավարվող, համակարգվող այս վակխանալիայում Այո, տեսել եմ, բայց ես իրանց, այսպես ասած, իրանք քանի որ այդպես ռեյտինգ ընկած է, ես հասկանում եմ, որ իրանք քաղաքում ոչ մի արժեք չունեն։ Ես ուզում եմ շատ կարևոր այ հենց այս քաղաքական անկյունին վերաբերել լուսաբանել։ Ուրեմն, այսօր Հայաստանի Հանրապետությունում գտնվում է միակ արևմտյան աշխարհի ՆԱՏՕ-ի անդամ պետության միակ ներկայացուցիչ արտգործնախարար, որը խոսում է, գործում է Թուրքիայի դեմ ոչ թե 3 ամիս շարունակ, այլ առնվազն 2 տարի շարունակ։ Այսօր Հունաստանի արտգործնախարարը գտնվում էր Հայաստանի Հանրապետությունում։ Բոլոր թավիշներին, հատկապես Կոկոլիկին ու Կոկոլիկի հետույք մտածներին ներկայացնեմ, որ նա ամենահանրապետական կուսակցությունն է ներկայացնում, որ կարող եք պատկերացնել։ Ձեր նման պոպուլիստներ, հիմարներ, որ ներս էին թողել մեր երկիր, Հունաստան պետություն, քանի որ ձախակողմյան են ձեր պես, կտցրած են, այսինքն, ովքեր Թուրքի հետ խաղաղասիրություն, իմիգրանտներին ներս թողել, բոլորին նպաստներ տալ, դա ամբողջովին ճգնաժամի բուրը գտնվող Հունաստանի պայմաններում նման քաղաքականություն էին վարել եւ մեր այս երկրի ամբողջ տարածաշրջանի անվտանգությունը դրել սարքել էին, զոհաբերել էին թուրքական սեղանին, նա ձեր պես պոպուլիստը ինքը որոշեց ցրել իր իսկ պարլամենտը եւ նոր ընտրություններ նշանակել, որտեղ հաղթեցին այն հանրապետականները, ում նախկին անվանելով, ում փնովելով, ում չգիտեմ ինչ անելով, Ալեքսիս Ցիպրասը եկել էր իշխանության։ Որովհետև օրհասական պահին ճիշտ հասարակությունը գիտի, որ ցենտրիստական, պահպանողական արժեքների գաղափարախոսություն կրող եւ համապատասխան սփյուռքում, բիզնես շրջանակներում, միջազգային կորպորատիվ համակարգերում ճիշտ կապեր հարաբերակցություններ ունեցող քաղաքական ուժը կարող է դիմակայել այս օրհասական փորձանքին։ Եւ Հունաստանը եւ Կիպրոսը ամիսներ շարունակ ցանկացել էին Հայաստանի հետ, Արցախի հետ ունենալ հասկանալի խոսակցական, երկխոսական այսպիսի մշակույթ, ես ասեմ, որ այդքան էլ գոհ չեն եւ հիմա իրենց ազգային անվտանգությունից ելնելով որոշակի գործողություններ են իրականացնում։ Այս ամենի ուրեմն ֆոնին այսօր երբ որ այդ արտգործնախարարը Հայաստանում ներկայացնում է հակաթուրքական տեսլականը, միակ արտգործնախարարն է, մեն միայնակ ամբողջ Ուրեմն ապրիլից դեռևս սկսյալ ամբողջ ամառը միասին վերցված թուրքական կողմը ապօրինաբար մտել է արևելյան միջերկրականում, Կիպրոսի ազատ տնտեսական գոտուն, Հունաստանին պատկանող ծովային ջրեր, որտեղ կան նավթահորեր, գազային հումքի հանքեր, եւ այնտեղից սպառնալով ցանկանում էր իրականացնել ինչ որ սեյսմիկ հետազոտական գործունեություն, ինչ որ այլ գործունեություն, ինչ իրավունքը նա չուներ։ Նա իրականացրել էր Թուրքիան, Տրիպոլիի, Լիբիայի իշխանության հետ, ապօրինի, համաձայնագրի կնքում, ըստ որի իր ուզածի պես գծել եւ կտրել էր արևելյան միջերկրականի քարտեզը, ինչը տեղիք տվեց, որպեսզի Հունաստանը, Կիպրոսը միասին, ուսուսի տված, Սփյուռքի հետ միասին հունական ահազանգեն, բոլորին ոտքի հանեն, Եգիպտոսի հունական սփյուռքը, Լիբանանի հունական սփյուռքը, Իսրայելի հունական սփյուռքը, Էմիրատների հունական սփյուռքը, բոլոր պետությունները, որ նշում եմ, իրենց կապերը օգտագործել Մակրոնի, Մերկելի հետ հարաբերություններում, Պուտինի հետ հարաբերություններում, Թրամփի հետ հարաբերություններում, որպեսզի նոր կոալիցիա ստեղծեն Թուրքիայի դեմ։ Այս ամբողջ ընթացքում Հունաստանի պետությունը գտնվելիս է եղել ամենօրյա, երբեմն օրական առնվազն 3 անգամ շատ կտրուկ հայտարարությունների տարափի Թուրքիայի կողմից, Թուրքիայի հետ համագործակցող կողմերի կողմից, ՆԱՏՕ-ի կողմից որոշակի, այսպես ասած, կամահարանքի է ենթարկվել, Եվրոմիության խուլականջներին է, այսպես ասած, բախվել, բայց որևէ թուրքական հայտարարություն, դա լինի պաշտպանության նախարարից, դա լինի Էրդողանից, Էրդողանի խորհրդականից, Ստամբուլի քաղաքապետ, օպոզիցիոն կուսակցության ղեկավար, որևէ մեկը Հունաստանը անպատասխան չի թողել։ Ցանկացած դեպքում, երբ որ դուրս է բերել
Թուրքիան իր այդ նավը հետազոտական, որը օֆշորիզացված հաշիվներում պատկանում է Էրդողանի փեսային, որը ներկայումս Թուրքիայի ֆինանսների նախարար է, եւ իրենք Ալիևների կլանի պես գործում են ամբողջովին ապօրինի ձևով, ինչպես որ Սոկարն է գործում, իրենք ռազմական նավատորմ կցելով այդ նավին մտել են հունական ջրեր։ Առաջին իսկ դեպքի առիթով Հունաստանը անմիջապես հայտարարել էր, որ թույլ չի տալու իր սուվերեն տարածքների որևէ ոտնահարում եւ անմիջապես ինքը գծի վրա կանգնացրել էր իր նավատորմը հատուկ ռազմական ծրագիր մշակելով, որովհետև եւ միևնույն ժամանակ գտնվելով շատ սև PR-ի ազդեցության տակ, որի պրև թե Հունաստանից դուրս են քշում խեղճ ու կրակ իմիգրանտներին, Թուրքիան հսկայական Գերմանիայի հետ միասին մեդիա արշավ էր սկսել Հունաստանին դիսկրեդիտացիա ենթարկելու համար, որի պրև թե տեսեք, իրենք այսպես են վարվում եւ այլն, որևէ սադրանքի չգնալով, որովհետեւ գիտեինք, որ եթե այդպիսի պատասխան չլինի, թուրքը գալու է պատերազմով։ Թուրքը գալու է պատերազմով։ Սա հատուկ Թավշի ականջների համար, ով փորձում է Վիեննայի Սանկտ Պետերբուրգի պայմանավորվածությունները մորթելուց հետո մեղադրանքի սլաքներ ուղղել կրկին ազատության ռադիոկայանի կողմից ստեղծված կեղծ բոբո-դյադյա մեշոք պապի նախկինների վրա։ Չկան նախկիններ, երբ որ գալիս է թուրքը զորքով, ազգը միասնական է։ Այն ընդդիմությունը Հունաստանում, որը տեղիք էր տվել թուրքական այս առաջխաղացմանը, այսօր հայտարարել է, որ երկրի կարևորագույն խնդիրը այսօր երկրի սուվերենության սկզբունքից ելնող բոլոր գործողությունների, համալիր գործողությունների նախաձեռնումն է, որ բոլորը կողք կողքի միասին կանգնած են։ Ոչ ոքի չի մեղադրում, հույները իրար միս չեն ուտում հունական տիրույթում ֆեյսբուքյան, ֆեյքեր չկան, Սփյուռք, Կիպրոս, Հունաստան, բոլորը միահամուռ կերպով գործում են թուրքերի դեմ։ Եվ ես ունեմ դրա վառ օրինակ ապացույցը։ Ես իմ Facebook-ում ունեմ արաբական երկրների իմ ընկերների լրահոս, բավականին իրազեկված, խելացի, միտիգրագետ եւ լեգիտիմ իշխանությունների ներկայացիչ, այդպես խոսամ, խուճուճ աննասունի լեզվով, այսպես քրֆելու եմ քեզ տողատակերում։ Այսպես մնալու եմ, որտեվ այստեղ ես հասցրել։ Այդ կեղծիկը, ես ունեմ արաբական աշխարհը, որը խոսում է, ես ունեմ հունական աշխարհը, որը խոսում է, ես ունեմ ռուսներ եւ սերբեր, որոնք խոսում են եւ բուլղարացիներ, մեկ էլ հայկական տիրույթը, Վարդուշտյաներ, Վալոդյաներ, արտաթորված Ալենի կողմից ազգային ժողովում արտակնոց գնալիս, կոկայինի դոզայի տակ կամ հաշիշի, խուճուճի ձեռագրով, Միս թալանել ինքից 20 տարվա թալանած բանակը, ոնց է այս 2 տարվա մեջ ես մեր խեղճ Նիկոլը չգիտեմ ինչ արել, որ հիմա այ անասուններ, ազգը սենց ժամանակ բռունցք է կանգնում, նույնիսկ եթե տենց մտածողներ կա սենց ժամանակ պետք է ջնջվի այդ անամոթությունը։ Դուք բոլորդ անամոթ եղկելի կերպարներ եք, որովհետև սա ուղղորդվում է իշխանության կողմից։ Եվ եթե դուք մտածում եք այդ քոքված ձյաձ ՀՀԿ-ական Հունաստանի Հանրապետական կուսակցության արտգործնախարարը չգիտի դուք ինչ եղկելի անասուններ եք, դուք սխալվում եք։ Ձեր պոպուլիզմը բոլորին այստեղ է հասցրել, ռուսին, ֆրանսիացուն, եվրոպացուն, ամերիկացուն, պարսիկին հատկապես։ Ու ես չեմ թողնելու, որ դուք պոպուլիստական մեկ վարքյան inaction։ Նա, ֆերտոյնասը։ Չեմ թողնելու, որ այս պոպուլիստական այս տարափի տակ դուք ձեր օրակարգը կանգնացնեք, իբրև թե ռուսին էլ ընդս տակից շուստրիություն անեք, չի անցնելու։ Գիտեք ինչու, որովհետև մեծ աշխարհաքաղաքական իրադարձություններ են կատարվում, խնդիրը միայն Արցախը չէ։ Ամեն վարքյան մենք պետք է տրամադրենք նորմալ բանակցությունների։ Այն բանակցությունների, որտեղ դու խոստումներ ես տվել ու շարը գցում ես ուրիշի վրա։ Ու հիմա բոլորին հանում ուղարկում ես ընդեղ քննարկման սեղանից բացակայելով։ Ուրեմն 3 առաջի օրը եւ դրանից առաջ շատ կարեւոր իրադարձություն է եղել, այն է, երբ որ կատարվում է որոշակի փոխանակում մտքերի
Միջուկային զենքերի փոխզսպման համաձայնագրի շուրջ ԱՄՆ-ի եւ Ռուսաստանի Դաշնության միջև։ Այս թուրքական ավանտյուրան Անդրկովկասում կատարվում է ամերիկյան դաբրոյով, Թրամփի իշխանության դաբրոյով եւ որևէ երաշխիք չկա, որ դեմոկրատների իշխանության գալուց այս դաբրոն չի աշխատելու, որովհետև իրենց հիմնական նպատակը 1000 միլիոն անգամ նշել եմ եւ 1000 միլիոն փաստարկներով ձեզ ներկայացրել եմ բուն անգլիական, ամերիկյան մամլո միջոցներից, փորձագիտական հրապարակումներից նպատակը հարավ կովկասյան գազային նավթային միջանցքից Իրանի եւ Ռուսաստանի հումքի դուրս նետումն է որ Ռուսաստանը չպետք է լինի էներգետիկ շուկայում որևէ կերպ մեծ մերձավոր արևելքում, դա է նպատակը։ Եվ Ամերիկան սեղմում է բոլորի կոճակները, սեղմել է Ռուսաստանի կոճակը նաև Անդրկովկասում։ Ռուսաստանի Դաշնությանը Թուրքիայի հարվածի առաջին օրերին ներկայացնելով եւ այնպես մանևրելով միջազգային դիվանագիտական դաշտում, կարծես թե Թուրքիան եւ Ռուսաստանը իրենք հավասարազոր կերպով բռնի ուժ օգտագործող, այսինքն ԵԱՀԿ համանախագահող, իրենք Թուրքիան ԵԱՀԿ անդամ է, Ռուսաստանը համանախագահող է, իբրև թե իրենք խախտում են իրենց պարտավորվածությունները եւ Ռուսաստանի Դաշնությունը ներկայացրեց, որ ինքը չի ներգրավվելու ուղղակիորեն որևէ պատերազմական գործողություններում, ինքը միջնորդ կողմ է եւ ինքն է ուրեմն բալանսը պահելու ուժերի տարածաշրջանի եւ թույլ չի տալու որևէ պատերազմական գործողությունների ծավալում։ Միևնույն ժամանակ թե Ռուսաստանը եւ թե Իրանը դե ֆակտո մեզ օժանդակություն են ներկայացրել, տրամադրել բուն ռազմի դաշտում։ Միակ երկիրներն են, որոնք մեզ այդ աջակցությունը ցուցաբերում են։ Ամերիկայի Միացյալ Նահանգները, երբ որ հանդիպեցին ռուսական եւ չինական համատեղ այդ ապտակին, որ այդ համաձայնագրից Ռուսաստանը դուրս չի գալու, եթե ԱՄՆ դուրս գա միակողմանիորեն նա լինելու է in contempt of the international law, այսինքն նա է լինելու միջազգային իրավունքի խախտողը, ինչպես որ եւ է Իրանի հետ միջուկային համաձայնագրից դուրս եկած լինելով ապօրինաբար Եվ ուրեմն չի կարողանալու Ռուսաստանին ներկայացնել որպես ագրեսոր պետություն, թե Նավալնիի դեպքը, թե Բելորուսի իրադարձությունները, ինչպես որ Ղրիմի իրադարձությունները, ուզում էին նաև Արցախյան իրադարձությունները օգտագործել Ռուսաստանի Դաշնությանը հավելյալ սանկցիաների ենթարկելու համար։ Իրենց այնքան են սանկցավորել, այնպես են սանկցավորել, որ սանկցիաներ դնելու տեղ չկա։ Ռուսաստանը եւ Չինաստանը եւ Իրանը հետ չեն կանգնում եւ թույլ չեն տալիս, իրենց ամբողջ քաղաքականությունը նրան է նմանվում, ինչպես որ առաջի երկու համաշխարհներից առաջ բոլոր միջոցառումները ներկայիս պայմաններում կիրառել, որպեսի չլինի մեծ համաշխարհային պատերազմ։ Եվ եթե լինի առնվազն Անդրկովկասում դա չլինի, որքան կարելի է Ռուսաստանի Դաշնության ուղակի սահմաններից հեռու պետք է լինի այդ հարվածը։ Երբ որ այս մանևրը իրականացրեցին Ռուսաստանը եւ Չինաստանը, Ամերիկայի Միացյալ Նահանգները նոր հանձինս Պոմպեոյի հանդես եկավ այդ հայտարարությամբ, որը պարզապես թարգմանվում է. եղունգ ունես, գլուխդ քորի։ Դա նշանակում է, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները ընդունում է, որ իրեն չհաջողվեց ԵԱՀԿ երրամանախագահողների ֆորմատից դուրս ինչ որ մի նոր մանևր իրականացնել, ինչպես կատարել է Լիբիայում եւ Սիրիայում, ներս թողնել Թուրքիային, իսկ դա նշանակում է ներս թողնել ՆԱՏՕ-ին, իսկ դա նշանակում է հավելյալ թուրքական ռազմաբազաներ Ադրբեջանում, այսինքն ՆԱՏՕ, այսինքն մնայուն մազոլ ընդդեմ Իրանի, այսինքն մնայուն կերպով իրենք նվազեցնում են, ոչ թե նվազեցնում են, ամբողջովին խեղդում են Ռուսաստանի Դաշնություն-Իրան կապը։ Դա էր Ամերիկան հետամուտ լինում եւ չստացվեց եւ քննվելու է թե ինչպես է սկսվել պատերազմը, որ կողմը երբ ինչպիսի զենք է օգտագործել, ում դեմ, ինչ ձևերով, ով այդ դաբրոն տվել։ Որևէ կերպ Պոմպեոյի ասածը չի նշանակում, որ եթե դուք գնաք հարցակվեք այս կողմ այն կողմ, ինքը տենց որ ասել է մենք ձեզ տեր կկանգնենք, այլ չի։ Պալյուբոմու ուժն է ծնում իրավունք, պալյուբոմու թե Ռուսաստանի Դաշնության, թե նաև Իրանի պահվածքը, նույնիսկ Ֆրանսիայի պահվածքը դեպքում դա է, իսկապես մենք կգնանք եւ կկռվենք, ինչպես միշտ ենք դա արել։ Ուղղակի հիմա Նիկոլի վարած քաղաքականության հետևանքով տարածաշրջան մտել է Թուրքը, դրանից առաջվա ստեղծված ստատուս քվոն շատ հմտորեն դրված,
ռազմավարորեն ճիշտ կիրառված թույլ չի տվել, որպեսզի Թուրքիան ֆիզիկապես, ել չեմ ասում վարձկաններով գա մտնի այս տարածաշրջան։ Եվ էներգետիկ շուկայում բալանսի մեծ փոփոխություն է ստեղծվել, որովհետև Նիկոլը գնացել է գաղտնի ուղակի քննարկումների Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ շրջանցելով Ռուսաստանի Դաշնությունը։ Այդ իսկ պատճառով ձեր Նիկոլի եւ ձեր Սորոսականների հետ Ռուսաստանի Դաշնությունը ռազմավարական համագործակցություն այնպես ինչպես դուք եք պատկերացնում չի կատարելու։ Կատարելու է այնպես, որը ծառայելու է իր անվտանգային շահերին եւ համագործակցելու է այն ուժերի հետ, որոնց համարում է приемлемыми для себя։ Չի անցնելու ձեր թավշյա կլաուզնիկությունը, այս ձեր սենց գլուխ սարքոցին, այս ձեր քշերվազարին, զինվորներին հանես պլազդար միտինգ անես, էշեշ դուս տաս գորած կնի կտնդեից մազերը 10 կռուգ արդուկի հելնի ինչ-որ տենց 90 հոկանոց թիկնազորով նկարվի, աշոցիկից գերոյ սարքի, չգիտեմ ինչ անասունություններ ալենչիկը գրի ես մեկի են մեկի դեմ, չի անցնում, ձեր կտերը գեղցու կտեր են, հասկանում եք, Հունաստանից երևում է ձեր կտերը Որտեվ երկրներ կան այդ կտերի ինչ ասեմ, copyright-ը իրանց ձեռն է, դուք գեղցի անասուններ եք, ամերիկյան օրակարգով աշխատող գեղցի անասուններ եք, որը Էրդողանի հետ համագործակցող բրիտանական ուժին բերե մցրել է տարածաշրջան, ինչպես որ Սիրիայում եւ Լիբիայում, եւ մենք չենք թողելու, որ դուք Սիրիայի, Լիբիայի օրինակով դառնաք ինչ-որ մի բան, որ իրենց ինչ-որ բան է ներկայացնում։ Ռուսաստանի Դաշնությունը ընդհակառակը այս ստեղծված իրադրությունը շուռ տվեց ամերիկացու դեմ ու ինքը գնալու է կտրուկ քայլերի նույն Էրդողանի դեմ ուղղելով թե խախոլների սխալը եւ թե ձեր գունավոր աննասունների սխալները Այսօր բոլորը տեսակ որ Թուրքիան փորձարկել է S400 համակարգը Դա մանևր է Ամերիկացու հետ արի մեզ խփի ինչ-որ տենց ռուսին են ասում։ Ոնց է դա կատարվում, մտածել եք դրա մասին։ Օրինակ, այսպիսի պահ կա հետաքրքիր։ Հուլիս ամսի դրությամբ Թուրքիան Ադրբեջանին զենք էր վաճառում $1 միլիոն չափով, օգոստոսին վաճառեց 33 միլիոնի չափով, Սեպտեմբերին վաճառեց $77 միլիոն չափով, որտեղ էր կոկոլը կամ կոկոլի կնիկը այդ ամիսներին եւ ինչի որևէ հայրենասիրական ճառերը զենքը ում դեմ էր ուղղվելու։ Հիշում եք, երբ որ հուլիսին մանրամասնորեն ոչ միայն ես, այլև այլ փորձագետներ եւս ներկայացնում ենք, թե ինչպես է Արցախյան բանակցություններից դուրս մղված Ռուսաստանի իրավիճակում Ռուսաստանը դուրս մղվել Թուրքիայի էներգետիկ շուկայից։ Թուրքիան չունի իր էներգետիկ ռեսուրսները։ Համար իրա փեսեն Սիրիայում ամերիկացիների հետ համագործակցելով, իգիլականների հետ համագործակցելով առնում ծախում է սև շուկայում Սիրիային պատկանող նավթ ու գազը, փորձում է նույնը իրականացնել Կիպրոսի ջրերից, հպարտ հոխորտում է Սև ծովյան ինչ-որ ռեսուրսների մասին, ինչի համար խախոլներին կտանի այդ ծովը ծառավ հետ կբերի, այնտեղ իրանց քթապի հետ չբերի, sorry, կսատկացնի այդ նավթ ու գազը Իրանով կանի։ Հա, աչքը դրել է գրիմի վրա, ու քանի որ աչքը դրել է գրիմի վրա, ինքը իր աշկին հագնելու է հեսա Ռուսաստանի կողմից։ Ինչպես նաև ցանկանում է այս նույն ձևով Կասպից ծովից դուրս եկող ռեսուրսների որպես տրանզիտային, հա, հումքը տեղափոխող միջանցիկ երկիր, ամբողջովին դուրս մղի Ռուսաստանի Դաշնությանը։ Մինչ այդ այսպիսի հետաքրքիր բալանս է եղել։ Ադրբեջանը զենքը առնում է իր վաճառած նավթի դիմաց։ Այդպես նա անում է Իսրայելի հետ։ Իսրայելը ասում է իմ նավթի ներկրումների 40%-ը գալիս է Ադրբեջանից, ինչի դիմաց ես ինչ զենք ուզեմ իրան կտամ, որովհետև շատ էժան է այդ պրոդուկտը, կարելի ասել ջրի գցած է։ Ոչ մեկի վեճը չի, որ Ալիևը կատարյալ բռնապետորեն օֆշորիզացված հաշիվներով այդ գործարքները անում, կեղտոտ, Եվրոպան սա խառնել է իրար, Էրդողանի հետ sense խառնված վիճակներ, ու միևնույն ժամանակ ինքը իր երկրում համատարած աղքատություն է, անդադ ինչ այդ զենքը բերի լցնի, զենքը բերի լցնի, զենքը բերի լցնի, երբ որ մինչ այդ տեղի գոյությունն էր որոշակի բալանս տարածաշրջանում, սենց էր գործում, Թուրքիան ներկրում էր Ռուսաստանից, Ռուսաստանը իր թիվ 1, հա, արտահան բաններ, բերողներ, իմպորտյորը ոնց է, էքսպորտյոր նեֆտի, ոնց է, արտահանողներ դեպի Թուրքիա։ Նավթի ռեսուրսների արտահանողը թիվ 1 Ռուսաստանը, թիվ 2 Իրանը, մեկու մեջ Քաթարը Իրանից մի քիչ առաջ էր անցնում, մի քիչ ներքև, մի քիչ առաջ, մի քիչ ներքև։ Հետո Նիգերի, Ադրբեջան։ Երբ որ դու Ռուսաստանին դուրս ես հանում
տարածաշրջանից, այսինքն դու ունես Վրաստան, որը թրքա-իսրայելացած է, ունես Ադրբեջան, որը թրքա-իսրայելացած է։ Հայաստանը թրքա-իսրայելացած չի։ Հայաստանը գալիս է Թավիշ, Գորմա, Ազատություն ռադիոկայանով անասունությունները ցույց տալիս նախքին, սա հայերը իրար միս են ուտում, մինչև հիմա տենց իրար դա նախքինները բան սենց անասունություններով են զբաղված, վեկտորը փոխում է դեպի Թուրքիա, դեպի Ադրբեջան եւ դեպի Իսրայել։ Այդ դուք եք փոխել։ Դուք սա Թավիշով ու Ռուսաստանին դուրս բանակցություններից ռուսի այսինչի չեմ ուզում, ռուսի Գազպրոմը չեմ ուզում, ռուսի Արժեդեն չեմ ուզում, Մուսամի Սուսամի, Ռոսատոմը թող չգա, ատոմակայանը չգիտեմ ես ինչ չանի, այս սաղ ձեր արածն է 2 տարվա մեջ։ Ու դուրս եք իրան մղում, դուրս եք իրան մղում։ Մտնում է Ադրբեջանը, հուլիսին Ադրբեջանը դառնում է Թուրքիայի թիվ 1 նավթի արտահանողը։ Հուլիսին, ինչի դիմաց սկսում է ստանալ այդ զենքը։ Այդ նույն ժամանակահատվածում ինքը երբ որ սպառնալիս է լինում Հունաստանի ամբողջ քաղաքական դիվանագիտական վերնախավը դիմադիր ուժերից թուրքերին առավոտից իրիկուն քֆուրները Twitter-ներով որ գրում է չփորձվեք գալ մեր երկիրը, չփորձվեք կպնել մեր ռեսուրսին, չփորձես այս ինչ զենքը առնել, չփորձես այս ինչ բանը, չփորձես այն ինչ բանը։ Թավիշը ինչ որտեղ պատասխանած կա Էրդողանին, ինձ կարեք մի հատ ցույց տաք։ Ես տեսել եմ մեկու մեջ Աննա Նաղդալյանը ինչ որ կիսախաղաղասիրական տրամադրվածություններով ինչ որ բան փորձել է սենց ասի, ինչ որ սենց բան էլի, սենց հասկացնի ինչ որ մի բան։ Չենք պատասխանել։ Դեռևս հուլիսի դրությամբ, երբ որ Թուրքիան Ադրբեջանին 1 միլիոնի զենք էր տալիս, հետո դառնում է 33 միլիոնի զենք, հետո սեպտեմբերին դառնում է 77 միլիոնի զենք, հետո դառնում է հսկայական հուշք ու զորավարժություններ միացյալ ուժերով, հետո դառնում է թուրքական զորք, որը ոչ միտեղ չի գնում, հետո դառնում է 150 սպեցնազվեց, որը մնում են տեղում, իրանց երեք միացել են Աֆղանստանից եկած ամերիկացի հատուկ նշանակման ղեկավարներ, ինստրուկտորներ, որտեղ պատրաստվում է բրիտանական, անգլիական, ամերիկյան այս կոնգլոմերատը պատրաստվում է այդ կարիդորը միջանցքը նավթագազային Իրանով անել։ Ռուսաստանը ասում է չեմ թողնելու։ Ես ձեզ չեմ թողնելու։ Այդ զենքը որ բերել է, այդ նրա համար է բերել, որովհետև Ռուսաստանը էլ չի կարող կոնտրոլ անի, այսինքն երբ որ Ռուսաստանն է այդ էներգետիկ ռեսուրսը Թուրքիային բերողը, Ռուսաստանն է ասում, այս 400-ը կդնես տեղ ու նոր կնոպկեն կմիացնես։ Դուք մեզ վտանգի տակ եք դրել, դուք Թավիշով, ինչ ուզում եք արեք, դուք չփորձվեք, մեր բանակի ադյալը քաշեք ձեր վրով։ Այդ սաղ registered, այդ սաղ տեղում կա։ Խնդրում եմ, ես գիտեմ, որ լինում է կան ռմբակոծություններ, հիմա Ստեփանակերտում է ռմբակոծություն։ Ես ասեցի ծրագրի սկզբում, որ այդ ծրագիր չէ, sorry, լայվի սկզբում ասեցի, որ Ղափանում կա։ Ես խնդրում եմ, ինչպիսին էլ իրադրությունը լինի, ես պետք է այս ինֆորմացիան փոխանցեմ։ Ես չեմ ուզում ոչ պանիկայի, ոչ հոգեհուզականի, ոչ էյֆորիայի փոխանցում ստեղ։ Please, խնդրում եմ։ Okay? Օթային տագնապե Սյունիքում, այո, please, եկեք, ով չի կարա լսի, please, եկեք բան չանենք, հա, ես ամբողջ օրը այդ լուրերի մեջ եմ։ Ուրեմն, երբ որ այդ բալանսը կորում է, թուրքը գալիս լցվում է, թուրքը ինքը միայնակ այս որոշումները չի կայացնում, ինչպես նաև իրենց հարձակման առաջին օրերին Արցախի դեմ, երբ որ Թուրքիան նոր հավակնություններ էր ներկայացնում բանակցային կողմ դառնալու, ես ձեզ ներկայացրեցի Անկարայի ռազմահետազոտական ինստիտուտներից մեկի IN ազդակը, ըստ որի Թուրքիան պատրաստվեց, որտեղ Իդլիբը կա, Արցախը բացեց, Սև ծովի ափին, Ուկրաինայի հետ, ինչի գույժը մենք այսօր տեսանք, երբ որ Էրդողանը Թավշյա գործընկեր Զելենսկու հետ էր, ուրեմն հանդիպում, Թավիշից մարդ չկա, որը Զելենսկու ֆանատ չի եղել, ուկրաինական Թավիշի ֆանատ չի եղել ու ուկրաինական Թավիշով ոչ մի այդպիսի տրեյնինգի չի մասնակցել։ Իրանք սաղ Կիև, Թիֆլիս, Երևան տրանզիտնա, սաղ գունավոր սորոսական, թրքավճար սորոսական լինիա, որը Ռուսաստանը համարել է եւ համարում է եւ կշարունակի համարել իր ազգային անվտանգության դեմ ուղղված գործիք Թուրքի կողմից ՆԱՏՕ-ի հրահանգով եւ պատրաստվում են դրանում նաեւ ներգրավել Վրաստանին առնվազն եկող շաբաթ։ Այդպիսին է իրանց ծրագրավորումը։ Այսինքն այն,
որ Պոմպեոն իբրև թե ասում է դուք գնացեք, չգիտեմ, դուք գնացեք ազատագրեք, չգիտեմ ինչ, մենք տեր ենք այդ բանին, այդ դիվանագիտական, ոնց ասեմ, երկսայր սուր է, օծի լեզու է։ Ինքը ոչ դաբրո է տալիս, ինքը ոչ մեզ պաշտպանում է, ինքը մի հարվածով մի քանի նապաստակ է խփում, ինքը ձեր թավշյա երազանքներով, նաև ոչ թավիշներ կային, որ ոգևորվել են, ինչ որ ասում եք, ինքը հարցականի տակ է դնում Ադրբեջանի գոյությունը, ինքը հարցականի տակ դրես չի, այտենց բան չկա, Թրամփը այս պահի դրությամբ ներդրած փող ունի Ադրբեջանում։ Եվ Էրդողանի հետ ամբողջապես համագործակցումը Ամերիկայի Միացյալ Նահանգների ամբողջ ռազմական կոնտինգենտը ամբողջ մեծ մերձավոր արևելքում։ Այն որ հա միևնույն ժամանակ իրանք ուզում են հայկական սփյուռքին ամերիկահայ, են որ տենց էյֆորիկ վիճակների մեջ շատ է սիրում ապրել, հա համոզեն, որ Պոմպեոն մի հատ այնց բան ասաց, որ հայերին օգնում է։ Թիվ 1 եւ միակ օգնությունը այս պահին, որ կարող էր ստանալ Okay, ես սրան ջնջում եմ արդեն։ Խնդրում եմ ռազմական իրադրության մասին տեղեկանաք այլ վայրերում, please, սա գեոքաղաքական վերլուծություն է։ Իմ մոտ ոչ մի sense բան չի կարա լինի, խնդրում եմ ստեղ մի գրեք։ Արծրուն Հովանիսյանի ասուլիս կա, պաշտոնական լրահոս կա։ Իմ մոտ խնդրում եմ, եկեք չշեղվենք, ով որ չի կարողանում կենտրոնանալ, ես ձեզ հարգում եմ։ Ես ձեզ խնդրում եմ, բայց ինձ էլ պետք չի, սենց էլի։ Okay? Ուրեմն Պոմպեոն կարող էր միմիայն օգտակար լինել կամ հայկական լոբի գործունեությունը կարող էր միմիայն օգտակար լինել, եթե այս պահին իսկ Ամերիկայի Միացյալ Նահանգները սանկցավորեին Թուրքիայի դրոնային ամբողջ պոտենցիալը։ Այսինքն որևէ բան, որ բայկար է կոչվում այդ ընկերությունը, որ արտադրվում է այդ ընկերության կողմից, այս պահից ի վեր չպետք է վաճառվի, չպետք է տրամադրվի Ադրբեջանին։ Այդ դա կլիներ լուծում։ Ես տեսնում եմ Jamestown Foundation-ը, որը ռազմագիտական intelligence ինչպես է, հետախուզական վերլուծությունների կենտրոն է, գովաբանում է Թուրքիայի կողմից Ադրբեջանում կիրառված դրոնային հարձակման մեթոդաբանությունը։ Ես տեսնում եմ Իսրայելյան ռազմապորցագիտական հետազոտական կենտրոնների գովեստը թուրքական դրոնային տակտիկայի վերաբերյալ կիրառված Արցախում։ Ես տեսնում եմ բրիտանական ռազմապորցագիտական համայնքի գովեստը թուրքական դրոնային հարձակման մեթոդիկայի վերաբերյալ Արցախում։ Ես չեմ տեսնում որևէ կանխում այս դրոնների ներթափանցման Արցախ։ Ես միայն տեսել եմ NBC News-ը այսօր հարցական նշան է առաջին անգամ բարձրացնում եւ ասում է հետաքրքիր է արդյոք մենք 2001 թվականի աշտարակների անկումից հետո երբ որ ներկայացրեցինք աշխարհին դրոնները որպես բավականին էժան միջոց պատերազմներ վարելու, այսինքն մենք մեծ ինքնաթիռներ այլևս չենք ստեղծում, օդաչուներ եւ այլ նստածնենք, գնան, բամբից անեն, այս անեն, այն անեն, այլ մենք ուղղակի այսպես էժան դրոններով խփում ենք։ Հարցը առաջ բարձրացրել NBC News-ը, ասում է արդյոք մենք ճիշտ ենք վարվել, որ ի սկզբանե սահմանափակումներ չէինք դրել, ասենք որ նման դրոններ միմիայն այս տեխնոլոգիաները հասանելի կլինեն, օգտագործելի կլինեն, միմիայն ասենք այնպիսի allies, պարտնյոր երկրների համար, որոնք են ասենք Գերմանիան եւ Ճապոնիան, ինչ որ մեկի ձեռքին դրվի այս տեխնոլոգիան, որին մենք կարող ենք վերահսկել, որ դա, չգիտեմ, այլ ուժերի ձեռքին չի ընկնի, որովհետեւ իրենք այս հարցը բարձրացնում են նրանով, որ աշխարհի երեսին այնքան սառեցված կոնֆլիկտներ կան, որ որքան էլ լինի այդ սառեցված կոնֆլիկտ վիճակում նման խաղաղ համեմատաբար իրավիճակը, խաղաղ երկնքի տակ ապրելակերպը գերադասելի է ցանկացած նման լարումից եւ ասում է հիմա քանի որ շատ էժան է եւ հասանելի է այս զինատեսակը, հիմա աչ ու ձախ բոլորը այս դրոններն են օգտագործելու եւ ներկայացնում են որ Արցախում եթե թուրքական դրոնները չլինեին, ադրբեջանական բանակը այսքան օր չէր կարողանալու դիմանալ ու ցույց տալիս որ ներկայացնում են այնտեղ որ դա մեր համար հսկայական խնդիրներ է ստեղծել ռազմապորցագիտական ողջ համայնքը
Եվ այս դրոնների գնումները կատարվել է ձեր կոկոլի ժամանակ, ձեր կոկոլը ոչ մի բան թուրքերի դեմ չի ասել, իրա կնիկը Ալիևի կնգան ու բանը, Էրդողանի կնգան նամակներ գրելուց եղել, խաղաս իրական եզություններ, դուք մնգոյ էիք վերածել մեր երկիրում, ինչեւ մայլ մնգոյ է, ձեր անասունությունները մարդ որ տեսնում է, ծիծաղից մեռնում է, ուղղակի ամաչում է տենց բաներից, ոչ մի երկրում տենց ապուշություններով չեն զբաղվում, դուք հարգանք չունեք, դուք տարրական հարգանք չունեք, Հենց հիմա ոչ թե փողոց է պետք փակել, ինչը շատ բացասական ֆիդբեք է ստացել իմիջայլոց, մինչ պետական երբ որ դուք ճամփա եք փակում, չեն կարա պետությունները նստեն ու արագի մեջ ինչ որ բան ճանաչեն, դա պոպուլիզմ է կոչվում, որը էլի չի անցնելու։ Բայց Նիկոլը դա օգտագործում է ոնց որ կորոնավիրուսի ժամանակվա դիմակները, դուք դիմակներ չհակաք, ինքը ամեն ինչ փորձեց, ինքը ճիշտ արեց սա, ոնց է իրականիկը ասում, մենք ամեն ինչ ճիշտ ենք արել, ձեզ ասում ենք դիմակ հակեք, դուք չհակաք, դրա համար սաղը հիվանդացաք։ Համար այդքան մարդ մահացավ։ Դուք եք մեղավոր, ոչ թե մեր mismanagement-ը, ոչ թե մեր կողմից առողջապահական համակարգի սխալ management-ը կառավարումը, հա, խոճուճիկ։ Հիմա էլ նույն բանը։ 2 տարի ոչ միայն ոչ մի բան չեն արել, հակառակն են արել։ Իրանք Ռուսաստանից հանել են, իրանք մեր պաշտպանական այդ զոնտիկը հանել են մեր վրայից։ Դրա համար ռուսեսօր իրեն չի վստահում։ Ինքը կվստահի գեներալիտետին, այդ գեներալիտետի դեմ գործել է խոճուճը։ Ամբողջ ժամանակ գործել է խոճուճը եւ սա չես կարա էլի դինայանես չես կարա ժողովուրդ փաստացի հայտարարություններ փաստացի գործողություններ այս գեներալի դեմ այն գեներալի դեմ իրանք անել են հիմա ու Արցախի ճանաչում չի արել ինքը չի էլ ճանաչել ինքը եղել է միակ աննախադեպը բոլոր Հայաստանի Հանրապետության ղեկավարների մեջ որը խոսել է անվտանգություն տարածքների դիմաց, խաղաղություն տարածքի դիմաց, ոչ թե կարգավիճակ, ոչ թե անկախություն, որից միշտ է հրաժարվել Ալիևը, կհրաժարվեր եւ հիմա, ինչու, որովհետեւ նա Թուրքի հետ միասին ցանկանում է, որպեսի Արցախը ամբողջապես, Հայաստանը ամբողջապես հայաթափվեն, այդպես եղել է 2 տարի առաջ էլ, այդպես եղել է 30 տարի առաջ էլ, այդպես եղել է 100 տարի առաջ էլ Եվ այդ բրիտանական, այդ սաղ ցանցը, որը այդ ձեր թուրք ներողների, թուրքի հետ հաշտվողների իշխանությունը ձեր մոտ ստեղծել, դա էլ ամենանախադեպ բանը, երբեք Սարասնյակը իշխանության ղեկին գտնվելուց չի եղել։ 2 օր առաջ էլ Սալավյովը ունեցել է Պոլնի կոնտակտ ծրագրում մի էպիզոդ, որտեղ ինքը նշում է Թավշյա բոլոր իշխանավորներին, բոլոր նրանց ում չի ընդունում, որտեղ դրանք ամերիկյան, բրիտանական եւ ուրեմն թուրքական կողմին տալիս են ռազմավարական այնպիսի տվյալներ Ռուսաստանին պատկանող, որը ռուսական ռազմավարական ստրատեգիական առումով վնաս է պատճառում Ռուսաստանին ոչ միայն Անդրկովկասում, այլ ամբողջովին նաեւ Սիրիայում եւ Լիբիայում եւ Իրանի հետ առաջիկա գործողություններում Իրենք այդ երկրները պատրաստվում են համաշխարհային բախման, Իրանի շուրջ բախման, Արցախը պրոստը իրանց ռազմինկան էր, այս դրոնային հարձակումը, որ տեսնեին ոնց է աշխատում, իտալական Լեոնարդո ռազմաարդյունաբերական մեծ կոմպլեքսը, մեծ այդ գործարանը, ինքը ռուսների S4 համակարգի դեմ, Տրիումֆ համակարգի դեմ, Պանցիր համակարգի դեմ ու որոշակի սպառազինություն է մշակել անգլիական ամերիկյան պատվերով Եվ ասեմ ձեզ, երբ որ Նիկոլը գտնվում էր Միլանոյում եւ Միլանոյի հայկական եկեղեցի մտավ այդ ապուշը տենց ապուշություններ արեց, հիշում եք, որ ասեց, որ հայերը Խոջալիում ցեղասպանություն են արել, ինքն էլ տենց խաղաղասիրաբար թողեց, որ խոսա, հիշում եք, չէ՞։ Խոսած Վատիկանի պատվալներից, ինչը ոչ Վատիկանին դուր եկավ, ոչ Հռոմին դուր եկավ, հետո նա շատ վատ պրոտոկոլային պահվածք դրսևորեց իտալական իշխանավորուհու հանդեպ, հիշում եք այդ կադրերը, ուղիղ այդ դրանից, այդ ինցիդենտից 1 օր հետո Այնտեղ էր գտնվում Ալիևը իր կնգա հետ, իրանք այդ Լեոնարդո ընկերության հետ որոշակի կոնտրակտներ կնքեցին, որոշակի սպառազինության գնումների։ Մեր երկիրը, ձեր թավիշը, ամերիկա-անգլիական խորհրդականների ուղղորդմամբ
ամբողջովին տարել է շատ մեծ վտանգի տակ։ Այն բալանսը, որը ստեղծած է եղել նախորդող իշխանությունը, իրանք նպատակաուղղված ձևով խախտել են, որովհետև այդ ստեղծված բալանսը թույլ չէր տալիս անգլիական ամերիկյան կողմին որևէ կերպ դուրս մղել ռուսական եւ չինական ներազդեցությանը, որևէ կերպ ազդել մեր կոմպլեմենտարության քաղաքականության վրա։ Եվ կոմպլեմենտարության ակունքները ոչ թե նրանում են, որ մեր ղեկավարները վատն են եղել, ուզեցել են մի քանի աթոռների վրա դնեն, նստեն, այլ եղել է ռուս-ամերիկյան համագործակցություն ընդհանուր մինչև 2005-2007 թվականը սառը պատերազմի ավարտից հետո, ըստ որի հենց իրենք էլ բալանսավորել էին իրենց իսկ ներկայությունը Անդրկովկասում։ Այսինքն, երբ որ մենք ունենք ռուսական ռազմաբազա Հայաստանի Հանրապետության տարածքում եւ թույլատրվում է, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները ունենան այդպիսի հսկայական դեսպանատուն, դա դառնում է նաեւ այդ երկու պետությունների միջև, այսպես ասած, լուր համաձայնության հետևանք։ Այդ մենակ մեր որոշումով չի, այսինքն չի կարող նման երևույթները հիմա օգտագործվել մեկը մյուսի վրա ցեղ շպրտելու համար։ Երբ որ այս երկու գերտերությունները Թրամփի բավականին ագրեսիվ քաղաքականության հետևանքով, հա միջազգային իրավունքի իր ամբողջական departure, ամբողջական հեռացման հետևանքով, ամբողջական եսակենտրոն, այսպես ասած 21-րդ դարը դարձնել the American century այս քաղաքականության հետևանքով հաստատվում է այդ երկու քաղաքակրթությունների բախման նոր մի բեմահարթակ, մենք ոչ թե պետք է ասենք ինչի է շենքը ստեղ թողնվեց այս կողմ այն կողմ, մենք պետք է տեսնենք, թե տվյալ, այսինքն Իրան, Չինաստան, Ռուսաստանի Դաշնություն մի կողմից, ՆԱՏՕ, Թուրքիա, Իսրայելն, ԱՄՆ, Թուրքիան ՆԱՏՕ-ի մեջ են գտնվում, այս երկուսի բախման դեպքում մեր շահը որտեղ է, մեր գոյատևման շահը, ամենամեծ երաշխիքը որտեղ է, որ կողմի հետն է։ Եվ ըստ այդմ թույլ չտալ նրանց լայնածավալ տնաքանդությունը արդեն մեր երկրի ներսից։ Թավիշը թույլ է տվել Թավշի կողմից ղեկավարվող անվտանգային պաշտպանական համակարգում կան մարդիկ, ում Ռուսաստանի Դաշնությունը մատով ցույց է տվել, ասել է էս անասուն եզերը, հենց հիմա պետք է ռադները քաշեն իշխանությունից, որպեսզի ես կարողանամ ճիշտ ռազմավարություն իրագործեմ Անդրկովկասում։ Ես ձեզ չեմ վստահում։ Դեսանտիրованию в Нагорный Карабах։ Ես խնդրում եմ սենց լուրեր, որ դնում եք, անպայման հղում դնեք, որովհետև ես չեմ ուզում ստեղից այդպես լուրեր։ ՕԴԿԲ готовится к десантированию в Нагорный Карабах։ Խնդրում եմ գրեք, ՕԴԿԲ-ն կարող է խառնվել, այ հիմա տեսնում եք, ահազանգ կա Սյունիքի կողմից, Ղափանի կողմից, այդտեղ գործում է իսկապես ՕԴԿԲ-ի պայմանագիրը, Ռուսաստանի Դաշնությունը իսկապես համաձայնագրից բխող իր բոլոր ուրեմն պարտականությունները իրականացնելու է, նախապես ասում եմ վերջին 2 օրերի ընթացքում Պոմպեոյի հետ դիվանագիտական բանակցություններում, ոչ միայն Պոմպեոյի հետ, այլ նաև Նարիշկինը հանդիպել էր իրենց Օբրայենի հետ, հա, այսինքն անվտանգային մակարդակով, Շոյգուն էր խոսել իրենց ՊՆ-ի ներկայացուցիչի հետ, ղեկավարների, Լավրովը Պոմպեոյի հետ եւ այլն, իրանք այդպես այնտեղ է գնում պատերազմը։ Այնտեղ երբ որ դու դնում ես ստավկաներ, այդ ստավկաների համեմատել դու իրականացնում ես որոշակի գործողություններ։ Այսինքն Պոմպեոյի երեկվա հայտարարությունը նշանակում է, որ Ամերիկան ընդունում է, որ իր մոտ չստացվեց Թուրքիային դարձնել բանակցող կողմ այս մեկ տարածաշրջանում եւս։ Դեռևս ընդունում է, որ Ռուսաստանի Դաշնությունն է, որը իրագործելու է իր քաղաքականությունից բխող եւ իր մեր հետ ունեցած համաձայնագրություններից բխող պարտականությունները առանց գնալու սադրանքի, այսինքն որևէ գործողություն, դա լինի կանխարգելիչ, դա լինի, օքեյ, ուսումնական տագնապ է, հասկացանք, որևէ, ուրեմն չի կարող իրենք ՕԴԿԲ-ն չի կարող Ղարաբաղ իջնի։ Չի կարող ՕԴԿԲ-ն գա Ղարաբաղ, ՕԴԿԲ-ի պայմանավորվածությունը Հայաստանի Հանրապետության հետ է։ Եվ հետո Հայաստանի Հանրապետությունը կարող անհատականորեն Ռուսաստանի հետ ունեցած իր համաձայնագրերով գործել։ Այսինքն դա էլ է կեղծ օրակարգ, ՕԴԿԲ, սաղ ՕԴԿԲ, խոսում եմ, ոչ ոք չգիտի ՕԴԿԲ-ի իրավաբանական ստատուսը եւ այդ ստատուսի շրջանակներում ինչպես են գործում կողմերը։ ՕԴԿԲ-ն ունի իր ռազմաքաղաքական ուրույն դիրքորոշումը, որը շատ ավելի հզոր էր, երբ այն ղեկավարում էր Խաչատուրովը, եւ Թավիշն է եղել են իշխանությունը, որը Խաչատուրովին այնտեղից հեռացնելով թույլատրել է նաեւ հենց այդ նույն ՕԴԿԲ-ն, ինչը Ռուսաստանը այսպես պտիչկաներով սպիսակ ունի, այն ապուշությունները բոլոր, որը Նիկոլը արել է եւ որը չի ներվելու, որովհետեւ
ոնց ասեմ, Օդեկաբեն Ռուսաստանը ինքը հայազգ չի էլի, որ իր գլխին ասած մեկը կանգնի, տմբացնի, կապիկություններ անի, ցիրկաչություն անի, հերախոսներ, զանգեր, չգիտեմ, գրողուսև ցավեր, ռոլիկներ սարքի, Նիկոլը ցույց տվեց Պուտինին, ով է Հայաստանում տանտերը, չգիտեմ, Նիկոլի կնիկը Մեդվեդևին տենալուց սև շոր հակավ, չգիտեմ, ինչ ապուշություններ արեց, այդ սաղ ֆիքսված է, Նիկոլից էլ իր պուդել կնգա քթից էլ բերելու են իրանց սաղ այդ արածները, որտեղ ոչ մի ներում չար թշնամուն, այտենց են դառնում մեծ պետություններ ու իրանք դառնում են։ Ու իրանք չեն էլ թողնելու որևէ կեղծ օրակարգ, այս նեղ մաջալին, իսկ մաջալը շատ նեղ է, հատկապես Իրանի համար։ Այդ մանևրը, որով Ռուսաստանին Թավիշը դուրս է հանել Արցախյան բանակցային էտապից ու տարել է ուղակի Վաշինգտոնի կողմից ուղղորդվող բրիտանական ծառայությունների Էրդողանի հետ նույն անկողնում տնքացող ամեն գիշեր բրիտանական ծառայությունների ուղղորդմամբ գաղտնի ուղակի քննարկումներ, էմիսարային որոշակի հանդիպումներ, կարևոր չի արդեն որտեղ, հա, բայց եղել են Էրդողանի եւ Ալիևի հետ, դրանք թույլ են տվել, որպեսզի ՆԱՏՕ-ն ավելի խորանա այնպիսի տարածքում, որտեղ առաջ որևէ շանս չի ունենալու։ Բացատրում եմ հետոն բացատրում եմ, հետո բացատրում եմ, ժողովուրդ ջան։ Մեկ վարքյան։ Չի բացում ստեղ։ Լավ, հետո կբացում կնայեմ, բանը։ Եթե կարաք տեքստավոյ ստեղ գրեք, ng.ru ինչա գրած, որտեղ ես ասենց կլիկ եմ անում, ինքը չի բացում, որտեղ ես հիմա լայվի բաներն եմ հետևում։ Anyway, իրանք no, երեխեք, sorry, Ռուսաստանի Դաշնությունը ինքը իր պարտականություններից ինչ որ բխում է, դա կատարելու է, դա իրագործելու է։ Ոչ մի թավշյա օրակարգ, ոչ մի ես ապուշ պոպուլիզմը, որով ինքը զբաղվում է, ինքը չի անցնելու, այս ոչ թե ասում եմ, որովհետև Նիկոլ չեմ սիրում, այն ինչ եմ սիրում կամ բան, մարոժնի չի էլի, գեոքաղաքականությունը լավ կա չի գնաս ասես, այսօր էսկիմո եմ ուզում, վաղը պլոմբիր եմ ուզում, վրան էլ մի քիչ այտենց ընկույզի փշուրներ եմ ուզում, մի քիչ է պեյչենում, չգիտեմ ինչեր։ Այդպիսի բան չկա, գործում են հստակ աքսիոմներ։ 2 օրից ամսի 18-ին լրանում է ՄԱԿ-ի կողմից Իրանի վրա դրված զենքերի գնման էմբարգոն։ Ամենաառաջին զինատեսակը, որը կա, այսպես կոչված շոփինգ լիստում Իրանի կողմից, արդեն իսկ 2 շաբաթ առաջ շրջանառվել է Ռուսաստանի Դաշնության դեսպանի կողմից Իրանում, Լևան Ջագարյան, իր կողմից, այսպես ասած, for fishing purposes, ինքը շրջանառել է S400 համակարգի կոնցեպտը։ S400 համակարգը Ռուսաստանի Դաշնությունը փորձել է այնպես այս ամբողջ միջուկային համաձայնագրից դուրս գալու սագան, Թրամփի միանձնյա կերպով մոնոկենտրոն աշխարհ ստեղծելու ամբողջ սագան, վերել ինչ-որ մի այլ բալանսի, ստեղծելով իրար հակադարձող կողմերի միջև ուժային բալանս։ Ինչը ես օրինակ Հայաստան-Ադրբեջանի օրինակով ցույց է տվել Հուրիեթում տպագրված մի հոդվածի հիման վրա, որտեղ Անկարայի կրկին ռազմական ակադեմիայի պրոֆեսորներից մեկը կոչ անելով իր ադրբեջանցի եղբայրներին, սա հունիս ամսին էր տպագրվել, լայվ եմ արել, խոսել եմ այդ մասին, ասում է, որ մեր հարգելի, մեր սիրելի ադրբեջանցի եղբայրներ, մենք ցանկանում ենք ձեզ օգտակար լինել ոչ միայն խոսքով, այլ նաև գործով, իսկ գործով մենք կարող ենք օգտակար լինել միայն կռվի դաշտում, ներկայումս մեզ դժվար է այդ կռվի դաշտում մանևրեր իրականացնելը, որովհետև Ռուսաստանի Դաշնությունը վարում է Հայաստանում եւ Ադրբեջանում ուժերի հավասարակշռման քաղաքականություն։ Այսինքն ինքը այդպես անում էր, спасибо большое, ինքը այդպես անում էր, որպեսի այդ բալանսը նախախտեն։ Ու դա կատարվեց, ասում եմ, Ռուսաստանին էներգետիկ շուկայից դուրս հանելով ոչ առանց Թավիշի օգնության, հասկանում եք, Իրանի օգնած չլներ։ Բայց այն ժամանակ, որ ես սա բացատրելիս եմ եղել, ասում եմ, ես դեռ ստանում եմ Թավշի ֆեյքերի կողմից ապուշ նամակներ։ Այսինքն մենք չունենք պրոֆեսիոնալ կառավարություն, մենք 2 տարի լսում ենք պրոֆեսիոնալների, ամենատարբեր բնագավառներից, առողջապահություն, սոցիալական խնդիրների, կրթություն, գիտություն, չգիտեմ, եկեղեցու հետ հարաբերություններ, բոլոր բնագավառներից անընդհատ լսում ենք, որ չկա մասնագիտական մոտեցում, որ կա միմիայն amateur, sorry, սիրողական էլ չի։
ուղղակիորեն պետականական գործունեությունն է տեղ ունենալուց եղել, բայց գեոքաղաքական առումով նպատակաուղղված ձևով բարձի թողի է մատնվել եւ երկիր ներս են թողնվել այնպիսի ուժեր, որոնց հետևանքով էլ ինձ թվում է, որոնց պերսպեկտիվան հասկանալով էլ թե ինչ են, ովքեր են գալով, մենք տեսանք, որ Վանեցյան ազգային անվտանգության պետը հրաժարական էր տվել, ասում էր իմ ուսադիրների պատվից դուրս ասա, մենք տեսնում իսկապես այդ կրիզիսը կա, երբ որ քո անվտանգային համակարգը դառնում է քյարամյան, քյարաուզական ինչ-որ մի հատ անասունություն, փողոցից բերված մի հատ ապուշ լակոտ, որի մի հատ կրեդոն, որտեղ էր ՌԺԴ-ում հետաքննություն ինչ-որ բաներ անելուց ոնց են ասում, investigation-ը ոնց է, anyway, որ գնացել էին այնտեղ, աղջիկ-մաղջիկա ձեռք գցել ռուսական հյուպատոսի խնդրանքին դեմ գնալով ու դրանով ինքը դարձել է ԱԱԾ ղեկավար։ Այդ նշանակում է երկիր են ներթափանցվել FBI-ի ագենտներ, երկիր են ներթափանցվել մի 6-ի, մի 5-ի գործակալներ, որոնք գործում են ամերիկյան դեսպանատան բունկերներից, որոնք ուղղորդում են Թավշյա իշխանությանը եւ ինչը չի կարող չիմանալ մեր ռազմական անվտանգային դաշնակից Ռուսաստանի Դաշնությունը կամ Իրանի Իսլամական Հանրապետությունը Of course they're not gonna let that happen բայց ինչ էլ որ եղել է մինչև թույլ է տվել այդ իրավիճակը որ դուրս է մղվում Ռուսաստանը դուրս է մղվում Իրանը Թուրքիայի էներգետիկ շուկայից ու սկսվում է խեղդվել Արցախի հիմնահարցը նախ եւ առաջ, որովհետեւ Արցախն է այն թելը, որը կապում է Ռուսաստանի Դաշնությանը Իրանին։ Այսինքն այդ հյուսիս-հարավ ճանապարհը եվրասիական, որ շատ է կարևորվում, հատկապես այս կորոնավիրուսի պայմաններում, նա ոչ թե գնում է Ռուսաստան-Ադրբեջան-Իրան գծով, ինքը ուզում է գնա Ռուսաստան-Հայաստան-Արցախ-Իրան գծով, որովհետեւ Ադրբեջանի տարածքը արդեն իսկ ինքը թուրքա-իսրայելյան գործակալական ցանցին ենթակա ամերիկյան բրիտանական, թուրքական, իսրայելյան գործակալական ցանցի ենթակա տարածքը եւ Չինաստանը եւ Իրանը եւ Ռուսաստանի Դաշնությունը այսօր ռազմավարական հույժ կարևոր խնդիր են լուծում, որ իրենց բոլոր կարևոր արտերիա հանդիսացող ենթակառուցվածքային համակարգերի լայնքով եւ երկայնքով չեն կարող լինել տարածքներ, որտեղ կլինի ամերիկյան, նատոյական գերիշխանությունը, այնքանով որքանով այդ պետությունները իրենց ուժային ամբողջ համակարգի ռազմավարական ստրատեգիայի առաջին իսկ տողից հայտարարում են Ռուսաստանի Դաշնությանը, Չինաստանին եւ Իրանի Իսլամական Հանրապետությանը իրենց թիվ 1 թշնամի պետությունը, թշնամի, ոչ հակառակորդ, ոչ մրցակից, այլ թշնամի։ Եվ այդտեղ են մեզ խեղդել։ Այդտեղ է որ դուրս է գալիս Ռուսաստանի գործոնը, մտնում է Թուրքիան, հզորանում է Թուրքիա-Ադրբեջան կապը։ Ու թող ոչ մի եղջերավոր, ոչ մի մանր կճղակավոր, ոչ մի բեղավոր, ոչ մի խուճուճ, ոչ մի պուդել, ոչ մի ոչխար, ոչ մի անասուն, թող չհելնի գլուխ գովա, որ յանեմ թե ինքը 2 տարվա մեջ ինչ որ անենց է բանար է բանակին, որ 20 օր պահում է անասուններ, այդ բանակը կոնկրետ 28 տարի Թուրքին դուս է պահել սաղ տարածաշրջանից։ Այդ բանակը Undem դուք բարուրից սկսած, ինչ ծնվել եք այդ քոր անասունի ջեբում, սաղը տառավոտից իրիկուն այդ բանակը քֆրտելով եք զբաղվելուց եղել, բանակը ստեղծողներին քֆրտելուց եք զբաղվելուց եղել, դուք ամենակեղծ, ամենաեղկելի տվյալներով եք սնուցել, Սորոսի գրպանից ֆինանսավորվող ՀԿ-ներ, ամերիկյան պետդեպի շահերին ծառայող ուղեղային կենտրոններ, ասելով մեր բանակի մասին տվյալներ, որոնք առհասարակ երկրի տարածքը չպետք է լքեին։ Դուք ամենաիսկական թշնամի եք, ով երկրի ներսից դուրը թշնամու առջև բացել է։ Դուք հայի տականքն եք։ Ու երբևէ որևէ ձև, որևէ էշություն, որ դուք կասեք, երբևէ չի փոխել այդ հանգամանքը, որ դուք այդ հայի տականքն եք։ Դուք այն տականքն եք, որին շատ լավ ֆիքսել են թե թշնամիները եւ թե գործընկեր պետությունները։ Ու դուք պրծում չունեք։ Դուք ինչքան շատ եք փնովում այդ բանակը իր ամբողջ այդ 28 տարվա հատույթում, ինքը իրականում 20 տարվա բանակը, 2 արցախցի նախագահները եւ իրենց հետ աշխատող բոլոր պաշտպանության նախարարներ, փոխնախարարներ, ամբողջ կորպուս մարդկանց, անվտանգային պաշտպանական համակարգի իրանք են ստեղծել։ Դուք որևէ աղերս չունեք։ Դուք այն ճանճն եք, որը եզի ականջում է, որ ասում են, բա որտեղից, թե բա վարում էինք վարատեղից։ Դուք այդ ճանճն եք, դուք այդ թրիկի ճանճն եք, ու դուք հոտած եք, ու ձեր կերածը թրիկ է, ձեր խոսածը թրիկ է, թուրք է։
Այդ հսկայական մեծ աշխատանքը, որ այդ գութանով, այդ խոփով, լինելով շրջափակման մեջ, ամեն ինչի մեջ իրականացրել են այդ մարդիկ, ստեղծել են այդ բանակը, դուք չփորձվեք վերագրեք ձեր վրա։ Ես ամբողջ կյանք ունենամ, չեմ հոգնի ամեն օր հիշացնելու, որ դուք ստախոս տականքներ եք։ Որ 20 օր այդ բեսպիլոտնիկները հետ պահողները մեր այդ բանակն է, ոչ թե ձեր բայկատրուսի կլուբնիկի անասունությունը, ուր է ձեր հակա բեսպիլոտնիկային ծրագիրը, ուր է ձեր լոբինգը, որ Թուրքի բեսպիլոտնիկը չմտնի Արցախ, չմտնի Հայաստանի տարածք, ուր է ձեր լոբինգը, ուր է ձեր կարտոլ-քիսոն, փողոց եք փակել, ստացաք պատասխան, իշխանափոխություն եղավ, ցույց տվեցիք աշխարհին, պոպուլիստ հայվաններ, չէ՞ որ դա պոպուլիզմ է, հետո էլ ասեն տեսակ Ձեզ ասեցինք փողոց փակեք, աշխարհը ձեզ արհամարեց, միջազգային հանրությունը ձեզ արհամարեց, մենակ Պոմպեոն է մեզ օգնական, որ ասում է, հա Նիկոլ ջան, գնա խփի Թուրքին, Նիկոլն է գնում է խփի Թուրքին, Պոմպեոն էլ ասում է, դու խփի ես տեր եմ։ Յանը անգլիացին էլ որ անցած դարում էր ասել հային, դու խփի ես տեր եմ, հետո էլ ասել է նավերից չեն կարա ձեր սարերը բարձրանան, ինչի Պոմպեոյի նավերը կարան այս սարերը բարձրանան, անասուններ, ով եք դուք։ Ձեր Պոմպեոն մենակ մի դեպքում կարա հայտարարություն անի, որը բխում է Հայաստանի Արցախի անվտանգության շահերին։ Այդ զանգում է Էրդողանին, ասում է աննասուն, մի հատ է բեսպիլոտնիկ տեսել եմ Ստեփանակերտի երկնքում, որ Արայք Հարությունյանի խոսնակ Վահրամ Պողոսյանի ասածով պատերազմից առաջ, ինչ էր 2016-ի ապրիլին պաշտպանված չէր, իսկ հիմա պաշտպանված է։ Մի հատ է տնեմ բեսպիլոտնիկ այդ երկնքում, անասուն տիրոջ մերը տեն բանից եմ անելու Սիրիայում, տեսնում եք տենց բան ասի Պոմպեոն, չեք զարմանում, ինչի չեք ասում։ Դուք գիտեք, որ Պոմպեո լինի, Տրամփ լինի, թե Բայդեն լինի, իրանք Չինաստանի ու Ռուսաստանի ու Իրանի դեմ շարունակելու են աշխատանքը։ Ու դա չի փոխվելու։ Եթե չգիտեք, հիմիկվանից ասում եմ, որ հետո չհոգնեմ։ Միակ ձևը, որ ԱՄՆ կամ Գերմանիան, կամ Ֆրանսիան կարան օգտակար լինեն, այդ արգելեն, ապօրինի համար են սանկցիավորեն, չգիտեմ, գրողուսև շաքար, չգիտեմ ինչ, Թուրքիայի սաղ դրոնային ծրագրերը կամ դրանց արտահանումը այլ երկրներ։ Բայց չէ դուք բացեք տեսեք, նույն ֆրանսիական, նույն գերմանական, նույն բրիտանական, նույն ամերիկյան, նույն իսրայելյան, ճապոնական, ռազմափորձագիտական պարբերականները, որ բոլորը գովում են, նույնիսկ համեմատականներ են տանում, թե ինչպես թուրքական դրոնային հարձակման մեթոդաբանությունը, ինչպես գործեց Լիբիայում, ինչպես գործեց Սիրիայում, ինչպես է գործում Արցախում։ Ներկայացնում են կլիմայական պայմանները, ներկայացնում են լանդշաֆտի աշխարհագրական դիրքը, լեռներ, սարեր, ձորեր, բաց դաշտ, անապատ, խիստ եղանակ, կարկուտ, մառախլապատ երկինք, բաց երկինք, ավազներ, ավազային շտուրմներ եւ այլն։ Իրանց պետք է այս մեթոդաբանությունը մեր վրա փորձարկել, հետո գնան Իրանի վրա խփեն, հետո գնան Սիրիայում խփեն։ Ոչ մի աննախադեպություն, որը թույլ է տալիս, որ մի հատ հայվան հելնի քշերվա կեսին ինչ որ մի հատ պլազդարմում էշեշ միտինգ անի, նման ցուցանիշ չկա, այդ նշանակում է դու հերո ես աշխարհից, այդ նշանակում է քեզ չեն զեկուցում աշխարհում ինչ է կատարվում։ Այդ ցույց է տալիս քո տուպիզմը, դրսից որ նայում են, ցույց է տալիս քո տուպիզմը, քո պոպուլիզմը, ինքը ոչ մի ձև այսօրվա միջազգային իրողության հետ չի արձանագրվում, աղերս չունի։ Ու դու կարաս 15 միլիոն մեշոկ կարտոլ գցես Եվրոպայի ճամփեքը։ Դու հստակ գիտես, որ Արցախի անկախության ճանաչման գործընթացը սկսվում է Մոսկվայից կամ Վաշինգտոնից։ Վաշինգտոնը ինչ է ասում է գնացեք բիրիքով մեռեք, եթե ձեր մեռնելու գնով ինչ որ բանի հասնեք, ես ձեզ կճանաչեմ։ Դու գիտես, որ ինքը այդ նույն ձևի այսպես հետույքները այսպես լարելա բանալիով ու Բաշար Ասադի ու Ռուսի պարսիկի դեմ ակցել քրդերին։ Գիտես, որ նույն բանն է ասել է այս սաղ նավթով, գազով, ջրով, այսպես ամբողջովին այս ռեսուրսներով հարուստ մեծ այս տարածաշրջանը հյուսիսարևելյան, որը ընդհանուր սահման ունի Իրաքի Քուրդիստանի հետ։ Ես կճանաչեմ քո ինքնավար մարզ, ու եթե դու կարողանաս Բաշար Ասադին, չգիտեմ, այս անես, այն ինչին, այն անես, այն ինչին, այն անես, ես կճանաչեմ քո անկախությունը, ու էլի հոդվածներ գրված եղել, այդ նույն national interest-ում, այդ նույն foreign policy-ում, որ քրդերը այս ինչ բան արեցին, давайте Կոսովոյի իրավունքով իրենց ճանաչենք անկախ պետություն։ Հիմա նույն բայկաները ես տեսնում եմ, մեկ վարքյան,
Նույն բայկաները տեսնում եմ Արցախի հարցով չի կարելի ողջևորվել մի բանով, որը ռեալ չի, դրանք կոչվում են կտեր, գեոքաղաքական կտեր, էլի, դրանով պետք է մասնագետների лесել. Вот вся информация про этот заголовок, пока ничего конкретного. Генеральный секретарь ОДКБ Станислав Зайц заявил об обсуждении вопроса о миротворчестве в Нагорном Карабахе. Об этом он сообщил после встречи с белорусским президентом Александром Лукашенко. Идет активное обсуждение миротворчества в этом регионе, сказал Зайц. По его словам, уже налаживается диалог между противоборствующими сторонами. То есть, это ключевое слово миротворчество. Это не значит, что десантичная люя, Карабах, Чигитем, Инчани. Миротворчество это означает, что обе стороны, Азербайджан и Армения, согласны, что на этой территории была миротворческая сила. Այնտեղ կարող է լինի, որ ռուսական խաղաղապահների փոխարեն ընդունեն ՕԴԿԲ-ին, այնտեղ լինի, չգիտեմ, Բելարուս, Ղրղզստանում մնացած բաներ, но это բան է, դետալի է, ինքը ոչ մի եսի ինչ չի անում։ Միմիայն ՕԴԿԲ-ն կարող է իր համակարգը աշխատեցնել, եթե լինի ուղղակի Հայաստանի տարածքի հանդեպ ոտնձգություն այլ պետության կողմից։ Ինչը հենց բրիտանա-թուրքա, իսրայելա, անգլիական ամբողջ գործակալական ցանցը մեր պաշտպանական անվտանգային համակարգներ թափանցած լինելով, փորձում է որոշակի սադրանքների մասնակից լինելով, ստեղծել այդպիսի իրավիճակ, որպեսզի դա օգտագործի Ռուսաստանի դեմ ոչ միայն սանկցիաներ կիրառելու համար, այլ ուղղակի ռազմական գործողությունների բեմ բացելու համար արդեն Ռուսաստանի Դաշնության դեմ, արդեն Իրանի դեմ, արդեն Չինաստանի դեմ։ Չինաստանը ամբողջական պատրաստվածության է բերել իր էլիտային զորամասերին։ Իրանի Իսլամական Հանրապետության նախագահի խոսնակը այսօր հայտարարում է, այսօր կրկին, հա, այսօր օրվա առաջին կեսին հայտարարում է, որ եթե նորից որևէ հրթիռ, որևէ անօթաչու թռչող սարք ընկնի իր տարածք, ինքը անտարբեր չի մնալու, եթե որևէ չգիտեմ ինչ, 2 օր է մնում, ամսի 18-ին, երբ որ կվերանա այդ էմբարգոյի կնիքը, եւ արդեն իսկ նախատեսված, արդեն իսկ նախագծված պատրաստ կողմերի միջև Ռուսաստանի եւ Իրանի միջև այս 400 համակարգերի վաճառքի առումով արդեն իսկ կայացված թղթերի շուրջ կլինեն քննարկումներ Չինաստանի եւ Իրանի միջև Չինաստանի թուրքականի հետ մրցակցող, ավելի ճիշտ թուրքականը ստեղծվել է, որպեսի մրցողունակ լինի ՆԱՏՕ-ն Չինաստանի այդ բազմադրոնային համակարգի հետ, այդ կոմպլեկտ ձեռք բերելու համաձայնագիր կնքելու Իրանը, ինչին դեմ է Իսրայելը, ինչը գտնում է, որ հիմա է ամենանպատակաուղղված պահը օգտագործել ԱՄՆ-ի ներկայիս վարչակազմի վրա ունեցած իր ազդեցությունը, Թուրքիայի ներկայիս վարչակազմի վրա ունեցած ազդեցությունը, Ադրբեջանի վարչակազմի վրա ունեցած ազդեցությունը, որպեսի հարված հասցնել իմенно Իրանին։ Ընդ որում Իսրայելը ընդունում է, որ Իրանը եւ Թուրքիան հավասարապես ճարիքներ են իրենց համար, բայց այդքան էլ իրանց խնդիրը չի, որովհետեւ Թուրքիայի այդ ճարիքը նախ եւ առաջ ուղղված է արաբական ծոցի երկրների դեմ, որովհետեւ Թուրքիան այդ ծառայությունը մատուցելու համար իր ծառայությունների դիմաց ցանկանում է ոնց որ այն պարավը ոսկե ձկնիկից ամեն ինչ ոսկե ձկնիկն իր ծառա լինի, ասենք երեք Էրդողանը շատ հուշկու հայտարարություն է արել արաբական ծոցի երկրների հանդեպ, արաբական պետությունների, ասելով, որ տարածաշրջանում կան պետություններ, որոնք առաջ առհասարակ քարտեզին չկային, եւ շատ հավանական է, որ մոտ ապագայում իրանք էլի չեն լինի, բայց իլհամդուլիլլահ, փառք Աստծո, շուտով թուրքական դրոշը կծածանվի ամենատարբեր վայրերում, եւ նա սա դրել է իր արաբական, ինքը տենց մի քանի լեզվով այդ տենց թվիթներ ունի, իր արաբալեզու թվիթում է ինքը դրել, որովհետև այդտեղ կարդում են Օմանի, Սաուդական Արաբիայի, Բահրեյնի, Էմիրատների, Քաթարի, Քուվեյթի բնակիչները եւ օրինակ երեք շատ մեծ այսպես վիճաբանություն առաջացել երեք ու այսօր ամբողջ այդ արաբախոս, այսինքն տրադիցիոն սեմիտական, հա, արաբական ցակման երկրների ազգաբնակչության կողմից, որ Էրդողանի այս հայտարարությունը եւ այս թվիթը ինքը պատերազմի հայտարարում է մեր դեմ եւ այսօր Սաուդական Արաբիայի առևտրային պալատի տնօրենը կրկին մեծ հայտարարություն արել, ուղերձով հանդես է եկել Սաուդական Արաբիայի բոլոր բիզնեսներին, որևէ փոխհարաբերություն, որևէ սեգմենտի հետ բիզնես Թուրքիայի ամբողջական էմբարգո, ոչ մի տուրպայեստ կաներ,
ոչ մի բան, որևէ հարաբերություն, ոչ մի ճուլ, ոչ մի փալաս, ոչ մի բան։ Ասենք ի տարբերություն Ռուսաստանի, որտեղ ես կարդացի, որ տուրօպերատորները նշում են, որ չնայած Ուկրաինայում Էրդողանի արած հայտարարություններին, չնայած Անդրկովկասում տիրող վիճակին, Սիրիայում, Լիբիայում տիրող վիճակին, Ռուսաստանից շարունակվում է նոր տարվա տուրպայեստկաների, տուրպաթեթների գնումները Թուրքիա ուղղությամբ, որ պետքա մարդկանց հետ ավելի խոսել, որովհետև ամենայն հավանականությամբ այնտեղ անվտանգ չի լինելու այդ ժամանակահատվածում եւ այլն եւ այլն եւ այլն։ Այսինքն կա արաբական աշխարհի հստակ ընդվզում, ինչը թույլ է տալիս տեսնելու, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները կարողանալու են ստեղծել ինչ որ մի արաբական ՆԱՏՕ, նույն կերպ իրանք Ասիայում են ցանկանում հարավ-արևելյան Ասիայում հակաչինական ՆԱՏՕ են ուզում ստեղծել, որը սակայն Թուրքիայի դեմ որևէ գործողություն իրականացնելիս պետքա նախապես համաձայնվածության գա Իսրայելի հետ, դա է պայմանը։ Այդ Abraham Accords, Աբրահամի համաձայնագրերը, հա, խաղաղության այսպես ասած, իրենք թույլ չեն տա այս արաբական պետություններին կոնկրետ ռազմական գործողություններ եւ այլն իրականացնել Թուրքիայի դեմ առանց նախապես համաձայնեցնելու Իսրայելի հետ։ Իսկ Իսրայելը ոչ միտեղ չի շտապում։ Իսրայելը ասում է, հա, ես ունեմ շատ վատ դիվանագիտական հարաբերություններ Թուրքիայի հետ։ Թուրքիան ընդ որում 49 թվականից առաջին մուսուլման պետությունն է, որը ունի դեսպանատուն, պաշտոնապես Իսրայելում ամբողջական դիվանագիտական հարաբերություններ, ասում եմ Պաղեստինյան խնդրով խնդրեմ ունեմ իր այդ դիվանագիտական, բայց այ առևտուր, բիզնես եւ այլն շարունակվում է Թուրքիայի հետ as usual, որովհետեւ Թուրքիան իրանց պետքա որպես Ադրբեջանի վրա ներգործող գործիք, որը շատ է նեղելու եւ ճնշելու Իրանին, ինչը այս պահի դրությամբ բխում է իր ծրագրից։ Արաբական պետություններն էլ այդ ՆԱՏՕ-ի շրջանակներում գործելու են, այսինքն Իսրայելի կրկին համաձայնությամբ ավելի շատ Իրանի դեմ, քան Թուրքիայի դեմ։ Այսինքն Թուրքիայի դեմ իրանք շատ ինչ-որ մի տենց էմբարգո անեն, այդպես մի հատ ապրանք չառնեն, ինչ-որ մի բան տենց, էլի, միևնույն ժամանակ ուրիշ տեղերից իրանք կբերեն այդ ապրանքները, բայց իրանք հիմնականում ուղղորդելու են իրանց գործունեությունը իմенно Իրանի դեմ։ Եվ հենց այս շրջանակներում էլ մենք հայտնվում ենք ինչ-որ տարօրինակ կապկանում, էլի, ճուժոյ վայնի, որ ոչ մերն այդ պատերազմը, ոչ մեզ պետք էր այդ ապուշությունը, այսինքն մեզ թավշյա իշխանության օրոք տուպը օգտագործել են որպես մանևրային պլացդարմ, տուպը։ Հասկանում եք, որտեղ այս պահի դրությամբ ոչ Արցախի ճանաչում կա սեղանին, ոչ մեր տարածքներին չկպնելու հարցը, սա մերն է։ Այդ սաղ 7 շրջանները, հարգելի թավիշ, որը դուք պատրաստ եք տալու ձեր խաղաղասեր թուրք ընկերներին խուճուճի գրածները վկա, խուճուճի մարդու գրածները վկա, ձեր սաղը, որ ազգային ժողովում վերընկած եք, դուք եք, որ ասում եք Իրանը բռնապետական պետությունը, դուք եք, որ սիվիլ նեթով ազատությունով ֆակտորով ասում եք, որ թուրքերի հետ պետք է հաշտվեք, իրանք խաղաղասեր առաջադեմ թուրքեր են, այդ իմ նման ռազմահայրենասիրականներն են, որ չեն հասկանում խաղաղասեր թուրքի ղադրը եւ այլն եւ այլն։ Ձեզ օգտագործել են ու շպրտելու են զամբյուղը բոլորը։ Դուք շատ ազատություն լսող անասուն զոմբիկների ուղեղների վրա ազդեք Երևանի ներսում, բայց իրան գեոքաղաքական ամբողջ այս իմ նկարագրած պրոցեսների վրա որևէ ազդեցություն չունեն, ունեն այնքան ինչքան մոծակի տզոցը, ասենք շռնդալից օդ բարձրանալ պատրաստվող, ասենք սու 25-ների մի ամբողջ կայան, հա, այնտեղ մոծակը կա տզա, ինքը ոչ մի բան չի նշանակում։ Այդ նշանակումը դու ստորացրել ես իմ երկիրը, դու իրան իջացրել ես դիվանագիտական միջազգային դաշտում, սարքել ես տրյապկա։ Դու սարքել ես իրան մուրացկան երկիր, եւ որ ինքը պետություն է, ինքը անկախ է, ինքը ունեցել է ստեղծած այնպիսի ստատուս քվո, այդ ստատուս քվոյով Իսրայելը ունի տեն ստատուս քվո, մինչեւ հիմա իր համար ապրում է։ Հələ մի բան էլ, որ այս Նետանյահուն ընկած ուզում էր ինքն իրան ինչ որ այդպես դիվանագիտական մեծ միավորներ հավաքել Տրամպի հետ, իր եղբայրությունը Տրամպի փեսայի հետ իր ուղղորդած այսպես կապը, հա, անձնական օգտագործելով իբրև թե պատմության մեջ մնալ որպես այն իսրայելյան Prime Minister վարչապետը, որը 67 թվականից հետո ձեռք բերված տարածքների վրա դրեց իսրայելյան սուվերեն դրոշը, հա, սուվերենիտետ եւ սահման ձգեց, քաշեց, այնտեղի վերաբնակիչները 67 թվականից հետոյի տարածքները, որ ձեռք են բերել, իրանք ասացին մեզ պետք չի, նույնպես մեր հաշվին հիմա աճոք հավաքում, մեզ ավելի ձեռնտու է,
Այս պահին ստատուս քվոյով ապրելը եւս 20 տարի, եւս 40 տարի, որովհետեւ բնակավայրեր կա, որոնք մենք վերաբնակեցնում ենք, այդ վերաբնակեցված տարածքների միջև կոմունիկացիաներ դեռ չկա։ Այդ ոնց որ սենց հիմա Արաքս գետից այն կողմ մի հատ հայկական գյուղ այսենց գծես գրավես, այդ հայկական գյուղը իր այդ կողմից թուրքերով շրջապատված լինի։ Դու էլ հետևը կանգնած լինես, հա, Հայաստանից ամեն ինչ ստանում է։ Գազ, ենթակառուցվածքներ, ճանապարհներ, ջուր, լույս, ամեն ինչ, օքեյ։ Բայց ինքը անվտանգային առումով գտնվում է թիրախի տակ, ու երբ որ թիրախի տակ գտնվող տեղին խփում են քո ամբողջ երկրի սուվերենությանը։ Այս են բոլոր Արցախը Հայաստանի մարզ է ասող անասուններին, ձեր պոպուլիստական ապուշ, կիսաուղեղ, ես կասեի ուղեղից զուրկ հայտարարություններին, որը կատարում են Սորոսի ծռերը, որոնք չգիտես ինչի ճակատում չեն, ակազվոյցը հատուկ թույլտվություն ա պետք, որ իրանք ճակատում գտնվեն։ Դες սաղիթ խափել են, որովհետև խելացի ազգը ինքը պահում է իր ստատուս քվոն, այն գեոքաղաքական իրողության մեջ, որի մեջ էփվում է այս մեծ երկիրը, որտեղ ունեն շատ ավելի մեծ ազգաբնակչություն ունեցող երկրներ այնպիսի շահեր, որոնք նախ եւ առաջ պետքա լուծվեն, որպեսզի մենք կարողանանք մաքսիմալ շահ վերցնել, մաքսիմալ տարածք։ Այսինքն երբեմն կարելի է նոր տարածքներ առանց նոր պատերազմի, այս կայֆերից էլ կա։ Այդ լավ է որ կարելի է այտենց գնալ ինչ որ այտենց պատերազմ, բայց it has to be your war. It cannot be someone else's war. Ու դու ինչքան այտենց մեծ ցփնում ես, այդքան մեծ էլ դիվանագիտական կորուստներ ես տալիս։ Ու դիվանագիտությունը դες ցփնողների չի սիրում։ Ինքը չի սիրում, եւ որ դիվանագիտությունը համակարգված չի ռազմականի, ռազմավարականի հետ, աշխարհաքաղաքականի հետ։ Եվ որ դու տուպը գնում ես, ասում ես, հա, ես տուպո եմ, ինչ անենք, տուպո եմ, կարճա չի հասկանում ուղեղս եւ այլն եւ այլն։ Ու այս բայկաները, այս բաները, որ հիմա ստեղծում եք, տարածում եք, էսյանեյան, այդ հասկանում եք ժամանակային առումով երկու օր է մնացել։ Ոչ Ռուսաստանի Դաշնությունը, ոչ Իրանի Իսլամական Հանրապետությունը չեն սպասելու, որ ձեր թավիշը օյաղանա, ձեր թավիշը որոշումներ կայացնի։ Արդեն ժամանակը հասել անցել է, իրանք էլ ձեզ դուք ոնց ասեմ, ստեղի պերսպեկտիվայից անգամ եւ Մոսկվայի պերսպեկտիվայից you're already past tense, դուք չկաք արդեն։ Պրոստը հարցը մնում է մենք ինչպիսի դիվանագիտական զողողությունների պետքա գնանք, այս ձեր կերած այս ամեն ինչը շտկելու համար։ Դուք вообще աղերս չունեք այն ամեն ինչի հետ, որը պատրաստվում է տարածաշրջանում տեղի ունենա։ Ու ռուսը ձեզ չի նայելու, ինքը չի նայելու դու այս պայի հետ էր համաձայն, այն պայի հետ էր համաձայն, ոչ էլ պարսիկն է նայելու, այն իր ազգային անվտանգության խնդիրը պետք է լուծի։ Ու այն որ մեր տղեկը այդ սխրանքը իրականացնում են, այդ ամբողջ մեր ղեկավարների կոլեկտիվ հավաքական ներդրումն է տարիների գործունեությունը։ Ու ոչ մի բայկեք, ու ոչ մի սպայկեք, ոչ մի էշություններ չեն փոխելու դա, մոռացեք այդ ամեն ինչը։ Դուք ինչքան պարակտվում եք ներսում, այնքան ավելի ծիծաղելի է երևում այդ ամենը դրսից։ Ու մենք հիմա ծիծաղի ժամանակներում չենք ապրում, չեք կարող ասեք, այդ տարածքը, այդ դիրքը, որ գնաց, ինքը ծիծաղելի փոքր էր, չկա տենց բան։ Տենց բան մենակ Վարդուշտյան կհավատա։ Ամեն ինչ շատ ավելի լուրջ է։ Իսկապես կա տարածաշրջանային համաշխարհային պատերազմի, այսպես ասած, վտանգ։ Չինաստանը, երբ որ զորքեր է բերում պատրաստվածության ամբողջական, երբ որ Ռուսաստանը իրականացնում է Կասպից ծովում այն զորավարժությունները, որի մասին կարդացինք այսօր, երբ որ Իրանի Իսլամական Հանրապետությունը ոչ միայն հայտարարում է, որ այլևս ներում չի լինելու նման արտանետումների իր տարածք, այլ նաև Իրանը Սիրիայի տարածքում գնում եւ տեղադրում է հոբ համակարգեր, ոչ առանց Ռուսաստանի համաձայնության կամ թույլտվության։ Դուք հասկացեք, որ իրենք պատրաստվում են ամեն մեկը իր փայ պատերազմի։ Ու գնում է դիրքավորում։ Զելենսկու եւ Էրդողանի հանդիպումը դա դիրքավորում է։ Թրամփի իշխանության կողմից հայտարարել, որ Իրաքում Բաղդադի դեսպանատան կոնտինգենտը նվազեցնում են, այլևս չի լինելու թիվ 1 ամենամեծ դեսպանատունը, թիվ 1 ամենամեծ դեսպանատունը լինելու է Երևանինը, բայց փոխարենը մեծացնում են ռազմական կոնտինգենտը, թե Իրաքում եւ թե Սիրիայում դերեզորում ամերիկյան նոր ռազմաբազա է կառուցվում։ Եվ արդեն իսկ 4 նոր ռազմաբազաներ կառուցված են Իրաքի տարբեր կետերում, դրանցից 2-ը ուղղորդված են ընդդեմ ուղակի Իրանի, որովհետև գտնվում են մեկը Իրանի հետ Իրաքի սահմանից 10 կիլոմետր այս կողմ սուննիտական հատվածում, մյուսը քրդական տարածքում 14 կիլոմետր այս կողմ։
Եվ որ Իսրայելը եւս պատրաստվում է այդ պատերազմի եւ իրենք գնալու են դրոնային պատերազմի։ Ինչի համար եւ ամսի 18-ից հետո ամենառաջնային կերպով Իրանը ցանկանում է ձեռք բերել հոբ համակարգ Ռուսաստանի Դաշնությունից եւ դրոնային հարձակման հակահարձակման համակարգ Չինաստանից։ Եվ սրա մասին է Պոմպեոյի հայտարարությունը։ Դուք ձեզնով զբաղվեք, մենք ձեր ժամանակը չունենք։ Դա Ռուսաստանի տարածքն է։ Ինքը դա ընդունեց։ Դա պարտություն է իր կողմից։ Բայց ինքը անընդհատ Թուրքիայի միջոցով փորձելու է քչփորել խաղացնել էսկոմ մենկոմ։ Ու թող ոչ մեկ հերոսապատում չսարքի ու չհպարտանա, որ իր իշխանության օրոք Թուրքը մտավ ու վարձկանը մտավ Հայաստան կամ Արցախ։ Այդ հպարտանալու բան չի, այդ հրաժարականդ գրում ես, գնում մտնում ես խոճուճիդ յուբկի տակ, որտեղ սաղ կյանքդ եղել ես։ Այդ է նշանակում։ Որտեվ եթե դու իսկապես սխալդ հասկացած լինեիր, դու չէիր պարակտի։ Այս կեղծիքը ու սուտը, որը ծորում է հայկական Facebook-ից, որը աբսոլյուտ թույնի ատելության մթնոլորտ է տալիս, ես ասում եմ, ես կոնստանտ գտնվում եմ արաբական ֆորումներում, հունական ֆորումներում եւ հայկական ֆորումներում։ Դուք չեք պատկերացնի ատելության աստիճանը հայկական ֆորումներում։ Ես դա չեմ ընդունում։ Ես տեսնում եմ դրա արհեստացին լինելը։ Ես տեսնում եմ անգլիական, ամերիկյան հատուկ ծառայությունների ուղղորդումը այդ process-ներում։ Ես գտնում եմ, որ այդ նույն պահին, որ այդ ապուշ խոճուճի պոակը փակվեց, ազատությունը ֆակտորը փակվեց, հայերը դադարելու են մեկը մյուսին ատել։ Եվ այստեղ է որ երևում է, որ Թավիշը դեռևս գտնվում է արևմտյան ուղղորդման տակ, որովհետև դուք օգտագործում եք արևմտյան ուղղորդման թիվ 1 զենքը։ Դուք ինֆորմացիոն պատերազմի դաշտում 100% աշխատում եք Ռուսաստանի դեմ եւ Իրանի դեմ 100%։ Դու չես կարող ինֆորմացիոն պատերազմի դաշտում քո հիմնական գործընկերոջ դեմ աշխատել, իսկ իրական կռվի դաշտում սпасել, որ ինքը քեզ հետ հավասար կընդունի դիտարկվել։ Ինքը քեզ կստորացնի, քանի որ դու ես իրան քո ինֆորմացիոն պատերազմում ստորացնում։ Причем այդ անում ես անընդհատ։ Ինքը չի ընդունելու, որ իր իսկ օժանդակությամբ, իր համագործակցությամբ ստեղծված հայկական բանակի հասցեին, դու այտենց անասունություններ ես հաչում, որ այդ բանակի կարևորագույն ռազմաստրատեգիական որոշակի ֆունկցիաների մասին քո իշխանության օրոք եղել է շպիոն, որը պաշտպանության նախարարությունից ԱԱԾ-ից Վրաստանի տարածքում ինֆորմացիա է փոխանցել թշնամիներին, չի ներվելու դա քեզ։ Ու ինչքան շատ ես դու դա ընկալում, այնքան ավելի բարձր ես գոռում, Քաջ Նազարի պես, այնքան ավելի անասուն միտինգային ապուշություններ ես անում զինվորների առջև, երբ որ ամբողջ քաղաքը սուքի մեջ է եւ թաղում է մեր տղաներին, մեր հերոսներին։ Դու вообще գոռալու տեղ չունես ու դու вообще ոտատեղ չունես։ Միայն եթե դու 100% օթենտիկ ճանապարհով միասնականություն ոչ միայն քարոզեիր, այլ դառնայիր միասնականության էպիտոմ, ընդունելով բոլորին, ոչ թե ասելով, որ դու աննախադեպ ես ու բանակը 2 տարեկան է, այլ ոչ թե 30 տարեկան, կարելի կլիներ քեզ ինչ-որ բանի տեղ դնել կամ հավատալ։ Բայց քեզ ազգը չի ընդունում։ Քո ստախոսությունը չի ընդունում։ Ով էլ որ հիպնոսի տակ է դուրս է գալու ու շատ շուտով, 2 օր։ Այսքանը։ Շատ մերսի, որ լսեցիք, սա է գեոքաղաքական տեսլականը, ես պրոստը շատ այսպես, ոնց ասեմ, չեմ ընդունում, երբ որ ինչ-որ մի հատ ամերիկացի, ինչ ասենք Պոմպեոն ինչ-որ բան է ասում, ու դուք ուրախանում եք նենց, ոնց ասենք Սիրիայի քրդերը, այն դեպքում, երբ որ այդ նույն Jamestown Foundation-ը ներկայացնում է, որ Թուրքիան Արցախի վրա հարձակվելուց օգտագործել է Operation Spring, հա, խաղաղության աղբյուր, Peace Spring, նույն տակտիկան է օգտագործել, ինչներիդ վրա եք ուրախանում։ Վաշինգտոնն ոնց ասեմ, ամենակարևոր ռազմափորձագիտական բաներից մեկը, հրապարակումներից մեկը, հիմնարկներից մեկը։ Ասում է նույն բանն է Թուրքը օգտագործում, ոնց որ Սիրիայի հյուսիս-արևելքում։ Հայը ասում է, «Եй, Պոմպեոն ասաց գնացեք գրավեք», քրդերին էլ էին ասել։ Հետո Թուրքին ներս թողեցին, որ քրդերին ոչնչացնի։ Где ваш независимый Курдистан? Տեսնում եք ինչ որտեղ։ Այս հատկապես ես ընդունում եմ, որ Թավիշը դեբիլ է, այդպես դեբիլ բաներից ուրախանում է, բայց Արցախի ղեկավարներ,
Մի հատ լավ մտածեք։ Jamestown-ի հոդվածը դրած է իմ Facebook-ում, իրանք այսենց հատիկ ամբողջ այդ դրոնային հարցակման մեթոդաբանության ծրագիրը զինատեսակներով, պոտենցիալով, դիամետրով սաղ նկարագրված է։ Որ ասում է, որ Ղարաբաղում օգտագործվում է, Արցախում օգտագործվում է այս մեթոդաբանությունը։ Նշանակում է մնացած բաներն էլ անելու։ Այն ինչ որ կատարվեց Operation Peace Spring, okay? Արթուն մնացեք։ Այսքանը, շատ մերսի, արթուն գնացեք քնելու իմ ուշը։ Ես ձեզ եմ շնորհակալ։ Շատ մերսի, լավ եղեք, հաղթելուց էլ պետքա խելքով հաղթել, ոչ մի թավիշ, ոչ մի պոպուլիզմ, не пройдет։ Այսքան բան, հաջողություն, բարի գիշեր։